Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը հայերի բնիկ խորհրդարան, Օգյուն Սամասթի գործող ժամանակավարեպության պահանջ դինքի սպանության դատավարությունը շարունակվում է։ Քյութահյա հարգանքի տուր կոմիտաս վարդապետի, Արևմտյան Հայաստանը խոհերքը Արթուրո Սարոխան, Փերայի Մխիթարյան դպրոցը Կոստանդնուպոլիս, Արդահանը զգացալ ձմռան շունչը։ Կարող աշխուլուղ թվա վերքով 29-ը անցկացվելու Բաքու վերին արտահանման եկամտների 95%-ը ստացվում է նավթից ու գազից հոդա։ Спасибо, պարոն նախագահ։ Այս պահին, երբ ես խոսում ծզնի հետ, հայ ազգը որպես բնիկ ժողովուրդ ենթարկվում է ցեղասպանության էթնիկ զտման ու իրան պատմական ու մշակութային ժառանգության նպատակային ոչնչացման։ Մունք առերեսմունք ոչ միայն սպառնալիքների ու վերահսկողության գործողություններին հետ, այլև մարդկության դեմ հանցագործությունների։ Ուստի պիտի ուժեղացնենք մեխանիզմներ, որոնք թույլ են տալան արձանագրել ու կանխել այդ գործողություններին, որպեսզի ապահովեն բնիկ ժողովուրդների ներկայացուցիչների, իրանց ընտանիքների, գործընկերների ու իրավաբանական ներկայացուցիչների անվտանգությունը, պաշտպանությունը։ Միաժամանակ պետք է ապահովեն նաև իմ ժողովրդի ու սաղ բնիկ ժողովրդների անվտանգությունը։ Արևմտյան Հայաստանը հայերի խորհրդարանը Արևելյան Եվրոպայի կենտրոնական Ասիայի տրանսկովկասի տարածաշրջանում պաշտպանում այս առաջարկը ու կոչանում այն տարածել ոչ բնիկ բնակչության երան, որովհետև իրանք նույնպես կարին վրեժխնդրության զոհ դառնա։ Սպասիբա, պարոն նախագահ, Արմենակ Աբրահամյան։ Հրան Զինքին սպանության գործավը դատավարությունը վերը ընդգրկում է 12 ամբաստանյալ սահմանադրական կարգի խախտման մեղադրանքով շարունակվող 14-րդ ծանր հանցագործություններին դատարանումը։ Դատականիստը հետաձգվել է մինչև 2025 թվականի հունվարի 10-ը։ Սամաստը հուվ սպանության գործում ներգրաված է որպես գլխավոր մեղադրյալ, ազատ արձակումանը ետը մեղադրվում է կազմակերպությանը չանթամակցելա, բայց աջակցելու մեջի։ Նախորդ դատականիստումը դատախազությունը պահանջել է դադարեցնել գործը Օգյուն Սամաստի ու մի քանի այլ ամբաստանյալ ներին հետի ժամանակավարեպության հիմքով, իսկ որոշների նկատմամբ պատժամիջոց կիրառել։ Դատախազը ներկայացրել է իրան միջնորդությունը, ըստ վերին Սամաստի ու մի քանի այլ ամբաստանյալների մեղադրանքներ պիտի դադարեցվեն ժամանակավարեպության դարդան։ Սակայն ինքը պահանջել նաև վեր Ալի Ֆուադ Յիլմազարը ու Ռամազան Աքյուրեկը սահմանադրական կարգը խախտելի հետի դատապարտվին։ Զինքի ընտանիքի փաստաբանը ներառյալ Հուլիա Դևեջինը քննադատան դատախազության պահանջներն ընդգծել է վեր պատժի մեղմաս ժամանակավարեպության ընդհումը կարել չեն արտացոլին գործին իրականությունը։ Ամբաստալյաններից էր հանդունջելի իրան պաշտպանական խոսքում մեղադրալա ոստիկանության պատասխանատուներին ու ընդգծալա վեր հանցագործությունը կանխելի հնարավորությունն անտեսվա։ Հաջորդ դատականիսը տեղի ունենալու 2025 թվականի հունվարի 10-ին ժամը 11-ին։ Քյութահյայի քաղաքային խորհրդի պատմական մշակութային ժառանգության ու տեղական արժեքների աշխատանքային խումբը հոկտեմբերի 20-ին կազմակերպել է Քյութահյացի կոմիտաս արվեստի տեսանկյունից միջոցառումը։ Անցկացվել է Քյութահյայի մշակութային արվեստի միության սրահումը քաղաքապետարանի աջակցությամբ։ Կոմիտաս վարդապետը վերծմալը 1869 թվականին Քյութահյա աշխարհահռչակ երաժշտագետ Արյան կյանքի մասը անցել է հենց այս քաղաքում, որտեղից է սկիզբ առել իրան ստեղծագործական ուղի։ Միջոցառման նախաձեռնող խմբի ղեկավար Ահմեդ Սունալն նշել է աշխարհահռչակ երաժշտագետ կոմիտաս վարդապետին իրան ծննդավարում Քյութահյայում արվեստի տեսանկյունից շատակելու յուրահատուկ զգացողությունը։ Սոր վեր աշխարհը պատված է պատերազմներով ու մարդկային ողբերգություններով, պիտի գնահատենք արվեստի միավորող ուժը ու ձգտենք տարածենք խաղաղության մշակույթը։ Արտուրո Սարոխանը իրալ է Մեքսիկայի դեսպանը Միացյալ Նահանգներում, մհենգ գործանը Բրուքինգս ինստիտուտումը, հարավային Կալիֆոռնիա համալսարանի հրավիրված պրոֆեսոր է։ Սարոխանը ծնվել է Մեքսիկոյի Մեքսիկայի մայրաքաղաքում, նախնինեն արմատներով ռուսաստանցին, ընդդեղել ծնվել է իրան պապը Արթուր Սարոխանյանը։ Հորական տատը փրկվել է հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից, փղջելով Հունաստան, հետո Վենետիկ շտեղել հանդիպալ Սարոխանին պապին։ Արթուրոն հորական անգյունն հայ է, իսկ մորական անգյունն իսպանացի ու կատալոնացի։ Նախագահ Ֆելիպե Կալդերոնի կողմից նշանակվել է դեսպան Սարոխանը իրարը Մեքսիկայի գլխավոր դիվանագետը իրան երկրի հարևան ու առևտրական խոշորագույն գործընկեր պետությունը։ Փերայի Մխիթարյան շկոլը Կոստանդնուպոլսում ոչ միայն կրթության կենտրոն է, այլև խորհրդանիշ հայոց մշակույթի պահպանման ու զարգացման հետ օտարության մեջ։ Հիմնադրված 19-րդ դարի սկզբի Մխիթարյան միաբանության ջանքերով այս կրթօջախը ունեցել առանցքային դեր Կոստանդնուպոլսի հայ համայնքին կյանքում։ Շկոլի նպատակն է ապահովել հայ երիտասարդների կրթությամբ, հայոց լեզվով, գրականության ու մշակույթով պահպանելով հայության ինքնությունը օտար հողումը։ Տարիների ընթացքում Փերայի Մխիթարյան շկոլը տարածալալ գիտելիքի, հայեցի դաստիարակության ու կրթական ավանդույթների կրող աջակցելով հայ մտավորականներին ազգային գործիչների սերնդի ձևավորումը։
Ardahan es aravut es ksvala dzian arachin patilneri meghb an koma, voron gisherva anzrevi tarm hetkere pokharinal zmran jermak savanap. Bnutyun ankanvala dzian hamaich spitakutyan mechi. Dzuna nurp shertav tsaskalats arerna buysere veratselav shorjakayk zmerayin hekyati. Bartsadir vayrerum bastyun yuran het peralat dzhvarutyuner vayri kentaynerin heti snun jreli dzhvarutyuns heto vayri tsiere stivatsenlal kshana minchev gurketin apsndi voronum nera. Ardahana es tpavorish tesaranen voch miayn vkaymen bnutyan ansaman Cuțeam mai sinele fișeți numân, țămerva, sară șuncă, miști urean het pe mai tează porțiune. Cop Xanin in Gagatanjova, Motica Ezdona, a scăzut felul a Bakfum. Spasma vei hajor tamis mod Knisun Hazamat, Kilana Bakum, Mijo Tarman, Masnak, Celi Heti, Hashverne, Level Bakfi, Artahama, Yakamutelin, Inisnu, Tokos, Statsman, Naftitu Gazic, Takare Shuluhtva, Kirma Koda, Palberakada. Bakfi Karavarotsun, Stirevutin, Vecerakana, Ira Mijes Gain, Imidje Klima, Hamajahovic, Arach, Ecologia, Snelu, Hartsun, Parzapes, Grak, Nela, Vuban, Tarkila, Vlarag, Rognerin, Ver, Hamar, Zakmun, Hetak, Nel, Corupția, Klima, Kamvolot, Mulan, Sirkrum, Benapah, Panakan, Hansa, Gorsutune. Անցյալ հունիսին Բաքվի արևմտյան շրջանների բնակիչներից 20 ցույցեր կազմակերպել է Սոյուդլու գյուղի մոտակայքում գործող բրիտանական ոսկու հանքավայրերի թունավոր թափոնների պահեստավորման առաջարկող թեզը ամբարին դեմ։ Բողոքի ակցիայի կազմակերպման հետ ադրբեջանական ռեժիմը մեղադրել նախարար մուտքին հետո Ռուսաստանին հանքավայրը վերահաշագործման բրիտանական Anglo-Asian Mining ընկերությունը օգտագործումը ցիանիդ ոսկին հիմնակայից բաժանելի հետի այնուհետև թափմաթույնը վերը տեղացիների կարծիքով լվացածերծման իրենց վղինակետերին մեջին շրջանի բնակիչն Բողոքում են գոլորշիների դարդա շնչարական հիվանդություններից ու ասման վերթ հոգերի քաղցկեղի դեպքերը նույնպես ավելացան։ Ադրբեջանական սակավաթիվ անկախ լրատվականներից մինին Աբզաս մեդիա լրագրողն է եկան հետաքնելու 20 հոդվածներ հրապարակել հանքի ու շրջակա միջավայրի վնասների մասին վեր պատճառման տեղի համայնքին։ Այնուհետև Բաքվի իշխանությունն ձերբակ ալան պարբերականի հիմնադիր Օվի Հասանդին, հետո իրան 4 թղթակիցներին, անցյալ շաբաթ Աբզաս մեդիայի գլխավոր խմբագիր ժամանակավոր պաշտոնակատար Լեյլա Մուստաֆաևան վերմհենգ Տարանդիա Կոպենհագենի գագաթնաժողովին պատմալա հունցակոպ 29-ը Քյոմագյանն Բաքվի կառավարությունը կանաչապատել հանածով արելիքի արտահանումը հիմնական լրատվամիջոցներն հարավային Կովկասում այլևս գրասենյակներ կամ թղթակիցներ օնին վեճ իսկ տեղի լրագրողներն իշխանությունների հսկայական ճնշման տակ են Սիրելի հայրենակիցներ սրվայտես քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիկ